Ժողովուրդը գրում է, որ իշխանությունը պատրաստվում է առանձնակի շուկով նշել օրեր առաջ հրճակված նոր տոնը քաղաքացու օրը, որը այս տարի կնշվի ապրիլի 27-ին։ Նախարարներից շատերը, մարզպետները, խոշոր համայնքների ղեկավարները արդեն լծվել են ակտիվ աշխատանքի, պարբերաբար հանդիպումներ ու քննարկումներ են ունենում։ Մարզպետները նախարարներին են ներկայացնում իրենց մարզի համայնքներում նախատեսվող միջոցառումները։ Երեկ էլ հայտնի դարձավ, որ Գյումրու ավականին 1 000 000 դրամ է հատկացրել քաղաքացու օրը նշելու համար։ Նախահաշվի համաձայն 500 000 դրամ ծախսվելու է հրավառության, 250 000 դրամ հյուրասիրության և նույնքան էլ արհեստների ու արվեստների փառատոնի էքսպոզիցիաների տեղափոխման տրանսպորտային ծախսերի համար։ Գյումրու համար նման ծախսը ըստ թերթի շատ մեծ է, եթե հաշվի առնենք, որ հանրապետության երկրորդ քաղաքը առաջինն է սոցիալ-տնտեսական ծայրահեղ ծանր վիճակով, բայց մյուս կողմից վերջերս Գյումրի այցի ժամանակ վարչապետը նախատեց քաղաքապետ Սամվել Բալասանյանին քաղաքի փողոցների անմխիթար վիճակի համար ու ըստ թերթի հիմա քաղաքապետ Բալասանյանը հավաքանյում իր հանրապետական մեծամասնության հետ փորձում է այս կերպ սիրաշահել Փաշինյանի իշխանություններին, ցույց տալով, թե իրենք էլ են սպիտակների դաշտից։ Հրապարակը գրում է Ռոբերտ Քոչարյանի պաշտպանական թիմը հայտնվել է պտուտահողի մեջ, նրանք հերթով բողոքարկում են դատարանների և նախաքնության մարմնի որոշումները և դրանք հերթով մերժվում են բոլոր ատյանների դատարաններում, ինչը խոսում է այն մասին, որ հեղափոխությունից հետո առաջացած վակուումի շրջանը ավարտվել է, երբ դատարանները իրենք էին որոշում բավարարեն, թե մերժեն Քոչարյանի հետ կապված հայցերը։ Հայտնի հանրահավաքից հետո, երբ Նիկոլ Փաշինյանը հստակեցրեց, որ կպատժվի այս գործով իրենց դեմ գնացող դատավորը, դատական համակարգը խելոք վերադարձավ ելման կետին ու սկսեց առաջնորդվել իշխանությունների կամքով, նկատում է թերթը։ Նախորդին դատարանը մերժեց անձեռնմխելիության հիմքով Քոչարյանին առաջադրված մեղադրանքը կարճելու միջնորդությունը։ Քոչարյանի փաստաբան Հայկ Ալումյանի խոսքով, Քոչարյանը նիստի ժամանակ ասել է, որ օբյեկտիվ լինելու համար դատավորը այս փուլում պետք է հերոս լինի։ Մենք նաև տարբեր աղբյուրներից ավելի ստույգ տեղեկություններ ենք սկսել ստանալ, թե ինչ կերպ, ինչ միջոցներով ու եղանակներով է այդ պատվերը հասնում դատավորներին։ Կգա դրա ժամանակը, դա կներկայացվի, կներկայացվեն անուններ, անուն առ անուն, հայտարարել է Քոչարյանի փաստաբան Հայկ Ալումյանը։ Փաստը գրում է, թեև վարչապետ Նիկոլ Փաշինյանը դեռ ամիսներ առաջ ասել էր, որ մարտի 1-ի գործը ըստ էության բացահայտված է, նրա այս հայտարարությունը վերջերս հերքվեց անգամ գլխավոր դատախազի կողմից։ Թերթը սա բնական է համարում, որովհետև այս գործի ամբողջական բացահայտման մասին առնվազն տեղին չէ խոսել, քանի դեռ 10 զոհերի հարազատներն ու հասարակությունը չունեն առանցքային հարցի պատասխանը, թե ովքեր են սպանությունների անմիջական կատարողները կամ գոնե հրաման տվողները։ Ըստ թերթի, միայն այն հանգամանքը, որ սկզբից Տեր Պետրոսյանի կողմնակիցներն էին խոսում քաղաքական ճնշումների ու հետապնդումների մասին, իսկ հիմա դերերը փոխվել են ու երկրորդ նախագահ թիմն է համարում, որ Քոչարյանը քաղկալանավոր է, անկախ փորձագետներին թույլ է տալիս խոսել մարտի 1-ի գործում քաղաքական բաղադրիչի շեշտակի առկայության մասին։ Անդրադառնալով մարտի 1-ի բացահայտման խնդրին ու գործով անցնող կարևոր ֆիգուրանտների հարցակնություններին, թերթը եզրակացնում է, որ ամբողջական բացահայտում չենք կարող ունենալ անգամ հիմա։ Կան մի քանի կոնկրետ հարցեր, որոնց սպառիչ պատասխանը չի կարող տալ ՀԿՑ-ն, օրինակ, ինչպես է, որ մարտի 1-ի հիմնական քաղաքական շահառուն համարվում է Սերժ Սարգսյանը, սակայն նա գործով ունի վկայի կարգավիճակ, մինչդեռ Քոչարյանը մեղադրյալ է դարձել ու կալանավորվել հենց առաջին հարցաքննության մեկնարկին, կամ ինչպես է պատահում, որ վկա Սերժ Սարգսյանը հարցաքննվում է 3 օր, պատասխանելով 26 հարցի, իսկ վկա Լևոն Տեր-Պետրոսյանի հարցաքննությունից տպավորություն է առաջանում, որ դա նրա 2008 թվականի մարտի 1-ին տված ասուլիսի սղագրությունն է, երկու ակնկալվող ու կանխատեսելի հարցերի լրացումով, նկատում է թերթը։
Հրապարակը գրում է Հանրապետականի գրասենյակում վերջին շրջանում աշխույժ եռուզեռը նախկին անապատային լռությունը փոխարինվել է ակտիվ անցուդարձով, փակ դռներ չկան, բոլորը գալիս են նստում մինչև օրվա վերջ, որովհետև ողջ օրը Սերժ Սարգսյանը գրասենյակում է ու հանդիպումներ է ունենում։ Կրկին նախասրահում հերթեր են գնացածները, մանրից վերադառնում են, սակայն ոչ բոլորին է ընդունում։ Ոմանցից շատ փիս է նեղացած դիրեկտորը, ասել են թերթին։ Հանրապետականի նկատմամբ հետաքրքրություն կա նաև ռուսական ու արևմտյան էմիսարների կողմից։ Նրանք խնդիր ունեն պարլամենտական իշխանական ներկայացուցիչների հետ պրոտոկոլից դուրս շփումների մասով, ադեկտվատ մարդիկ իշխանությունում քիչ են, Նիկոլի հետ ուղիղ շփվել չի ստացվում, բացը փորձում են այլ ուժերի հետ շփումներով լրացնել գոնե տեղեկացվածության մասով, ասել է աղբյուրը։ Իդեպ հանրապետականի գրասենյակի պատասխանատուներն այլևս քարտուղարուհի վարորդ չունեն, մեքենաները իրենք են վարում, ասել են միջոցները սուղ են։ Փաստն անդրադառնում է լոռու մարզպետ Անդրեյ Ղուկասյանի ու նախկին փոխմարզպետ պատգամավոր Արամ Խաչատրյանի միջև տարաձայնություններին։ Թերթը այս համատեքստում է դիտարկում լոռու փոխմարզպետ Արշակ Հովսեփյանի ազատումը։ Քաղաքական թիմի աշխատողներ ունենք, որոնք այլևս չեն աշխատում մարզպետարանում։ Մարզպետը որևէ անգամ կուսակցության գրասենյակ չի այցելում։ Մի քիչ տրամաբանական չի, կուսակցության քվոտայով առաջադրվել է, բայց կուսակցական հարցերով չի զբաղվում, Թերթին ասել է ազատված փոխմարզպետը։ Նշված քաղաքական թիմի աշխատողները ըստ թերթի, որոնք ազատվել են, փաստացի Արամ Խաչատրյանի կադրերն են։ Իրավիճակն այն աստիճան լարված է, որ թիմակիցները թե բացահայտ, թե ֆեյքերով գրոհում են միմյանց վրա, նշում է թերթը, հավելելով, որ այս հակամարտությունը թեև գլխացավանք է դարձել Սուրեն Պապիկյանի համար, սակայն իշխանությունը դեռ լուծում չի կարողանում գտնել։ Ժողովրդի տեղեկություններով գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը դիմել է արդարադատության նախարարին կարգապահական պատասխանատվության ենթարկելու Երևանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Դավիթ Բալայանին։ Թերթը չի բացառում, որ միգուցե Բալայանին կարգապահական պատասխանատվության ենթարկելը կապված է եղել ազգային ժողովի նախկին պատգամավոր գեներալ Մամվել Գրիգորյանի դեմ հարուցված քրեական գործի հետ։ 2018-ին Երևանի ընդհանուր իրավասության դատարանը փոխել էր Գրիգորյանի խափանման միջոցը և 25 միլիոն դրամի դիմաց ազատ էր արձակել։ Որոշումը կայացրել էր դատավոր Դավիթ Բալայանը, սակայն ավելի ուշ այդ որոշումը բողոքարկվեց և Մամվել Գրիգորյանը կրկին կալանավորվեց։ Թերթը չի բացառում, որ այս գործով դատախազը նման դիմում ուղարկած լինի։